Իրենք փորձում են իրականացնել ինչ որ հայտնի գրքում գրած է, փորձում են ժողովրդից մանկուրտ սարքել։ Սակայն համոզված եմ, որ դա իրենց չի հաջողվելու, որովհետև այն զարգացումները, որ այսօր գնում են Հայաստանում, խոսում են այն մասին, որ համբերության բաժակը լցված է եւ տարբեր ոլորտներում դա դրսևորվում է։ Ես կարծում եմ, որ ժողովուրդը առաջիկայում իր մեջ ուժ կգտնի եւ դուրս կվռնդի այս թուրք-ադրբեջանական գործակալներին։ Բավական է հիշել, թե 10 տարվա ընթացքում ինչ անկում ապրեց։ 10 տարի առաջ ովքեր էին եկել նշելու մեր հետ այդ ցեղասպանության հարյուրամյակը եւ հիմա ինչ վիճակ է։ Նույնիսկ իշխանությունը որևէ սգո միջոցառում չկազմակերպեց։ Դրսից, այլ արտերկրից ավելի շատ ցավակցական ուղերձներ մենք լսեցինք պետական մարմինների պաշտոնատար անձանց կողմից, քան Հայաստանում։ Մի նպատակ իրենք ունեն՝ ջնջել մեր։